Ողջույն հարգելի հետևորդներ, հոգնել եք սովորական մակարոն պատրաստելուց, ուրեմն պատրաստեք այս տարբերակով, հետևեք ինձ, որպեսզի տեսնեք ինչ բաղադրիչներ են մեզ անհրաժեշտ։ Նախքան տեսանյութը դիտելը հարգելիներս կխնդրեի, եթե դեռ չեք բաժանորդագրվել, ապա անպայման բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը եւ հավանեք, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ համեղ բաղադրատոմսեր։ Ընդամենը մի քանի բաղադրիչ եւ այսպիսի համեղ եւ գեղեցիկ ընթրիկը պատրաստ է հարգելիներս ժամանակի առումով եւս շատ խնայող, շատ արագ է ստացվում եւ իհարկե շատ հագեցնող։ Դե ինչ հարգելիներս, մնացեք ինձ հետ եւ հետեւեք։ Այսպիսի համեղ ընթրիկ պատրաստելու համար հարգելիներս մեզ անհրաժեշտ է մի քանի բաղադրիչ։ 1 կիլոգրամ մակարոն, կապ չունի տեսակը, ես վերցրել եմ այսպիսին, տարբեր գույների, լոլիկի հյութ է անհրաժեշտ, 1 գլուխ սոխ, թարմ պղպեղ, բուլղարական եւ իհարկե կարող եք վերցնել կամ նրբերշիկ, կամ ես վերցրել եմ ծխեցրած երշիկ։ Արտեն ջուրը գազօջախին եռում է հարգելիներս, ուղարկելու ենք մակարոնը որպեսի եփվի, անպայման սկզբից աղ եմ ավելացնում ջրին 1 կդալ եւ մակարոնը ուղարկում ենք որպեսի եփվի։ Ահա այսպես մի լավ կխառնեմ, այնուհետև կավելացնեմ մակարոնը, կթողնենք 10 րոպե կամ 15 րոպե կախված է մակարոնի տեսակից, կեփվի, իսկ այդ ընթացքում կպատրաստենք մնացած բոլոր բաղադրիչները։ Մինչ մակարոնը կեփվի, կպատրաստեմ նաև մնացած բաղադրիչները, շատ արագ մեր ընթրիկը կպատրաստվի հարգելիներս։ 1 գլուխ սոխը մանր կտրատելուց հետո տապակելու եմ կարակով, այնուհետև 1 բուլղարական պղպեղն եմ մանր կտրատելու, ավելացնելու եմ տապակված սոխին, վերջում կավելացնեմ նաև լոլիկի մածուկը եւ կտրատված երշիկը ծխեցրած հարգելիներս, այս կանը 10 րոպե կթողնենք բոլոր համերը միաձուլվեն, այնուհետև վերջում կավելացնեմ նաև պատրաստի մակարոնը եւ վերջ հարգելիներս, այս կանը ամենավերջում կավելացնենք նաև մանր կտրատված համը եւ մեր համեղ եւ իհարկե բանջարեղեններով ու վիտամիններով հարուստ մակարոնը պատրաստ է։ Դե ինչ հարգելիներս, մնացեք ինձ հետ եւ հետեւեք։
Բանջարեղենները մի լավ տապակելուց հետո վերջում ավելացնում ենք երշիկը, մի լավ խառնում ենք, այնուհետև ավելացնում ենք 1 բաժակ սովորական ջուր, թողնում ենք միասին եփվեն, համերը միաձուլվեն իրար, վերջում կավելացնենք արդեն նախապես եփված մակարոնը, եւս 2-3 րոպե եւ բավական է հարգելիներս, ահա եւ պատրաստ է մեր համեղ ուտեստը։ Ահա եւ վերջարկելի հետևորդներ մեր գունագեղ եւ վիտամիններով հարուստ մակարոնը պատրաստ է։ Անպայման պատրաստեք այս բաղադրատոմսով եւ ինքներդ կհամոզվեք, թե ինչքան այն համեղ է ստացվում։ Ամենակարևորը շատ վիտամիններով հարուստ ուտեստ է։ Իսկ ինձ մնում է հարգելիներս ձեզ հիշեցնել, եթե դեռ չեք բաժանորդագրվել իմ ալիքին, ապա անպայման բաժանորդագրվեք, հետևեք իմ ալիքին, սեղմեք զանգակի կոճակը եւ հավանեք, որպեսի բաց չթողնեք նմանատիպ համեղ եւ առողջ բաղադրատոմսեր։ Դե ինչ հարգելիներս, իսկ ինձ մնում է նաեւ ձեզ հաջողություն մաղթել, առողջ մնացեք, հաջողություն։